Ելվի վաճառասրահներում ներկայացված է 400 տեսակի սառնարաններ հայտնի արտադրողների։ Իհարկե, այս բազմազանությունը գլխապտույտ է առաջացնում և խանգարում է ճիշտ ընտրություն կատարելուն։ Սեմ մի քանի օգտակար խորհուրդներով օգնել մեր հաճախորդների ճիշտ որոշում կայացնելու։ Նախ եկեք հասկանանք, ինչ տեսակի սառնարան է մեզ անհրաժեշտ գնել։ Սառնարանները իրենց տեսակով լինում են նոֆրոստ, դեֆրոստ և ֆրիֆրոստ։ Նոֆրոստ տեսակի սառնարանը ապահովում է 4 սառեցում։ Ինչ է նշանակում 4 սառեցում։ Քանի որ տվյալ սառնարանում սառեցումը կատարվում է օդի շրջանառության միջոցով, ապա սառնարանային խցիկում լինում է 4 սառեցում, որովհետև օդի շրջապտույտի հետ կարող է հեռանալ նաև պահպանվող մթերքի խոնավությունը։ Դեֆրոստ տեսակի սառնարանները ապահովում են խոնավ սառեցում, ինչը նշանակում է, որ պահպանվող մթերքը սառում է խոնավության պայմաններում։ Սա նշանակում է, որ սառնարանային խցիկում առկա է եղյամի բարակ շերտ։ Քանի որ Վիելվի ընկերությունը հանդիսանում է Toshiba ապրանքանիշի պաշտոնական ներկայացուցիչ տարածաշրջանում, այսօր անդրադառնանք հենց Toshiba ապրանքանիշին։ Կոնկրետ այս սառնարանը Նոֆրոստ տեսակի է, և նրա խցիկները դասավորված են կողք կողքի, այդ պատճառով սառնարանը ձեռք է բերել side by side անվանումը։ Փորձենք հասկանալ նրա դարակների հարմարավետությունը։ Ներքևում տեղակայված երկու դարակները նախատեսված են մրգերի և բանջարեղենների համար, իսկ դռների վրա տեղակայված դարակները նախատեսված են այլ մթերքներ պահելու համար։ Սառցարանային հատվածը ապահովում է -15-ից մինչև -24 աստիճան սառնություն, ինչը նպաստում է, որպեսզի այստեղ սառեցնենք բանջարեղեն ողջ ձմեռվա ընթացքում։ Սառցարանային հատվածում տեղակայված է սառույց պատրաստող սարք, որը արտադրում է տարբեր չափերի սառույցներ։ Իհարկե, սառնարանը միանում է նաև ջրի համակարգին և ապահովում է սառը ջուր ողջ օրվա ընթացքում։ Անդրադառնանք նաև սառնարանի LED լուսավորությանը, որը ապահովում է պայծառ լույս առանց ջերմաստիճանին վնասելու։ Օգտվելով մեր խորհուրդներից, վստահ եմ, ցանկացած խստապահանջ հաճախորդ կարող է իր նախասիրություններին հարմար սառնարան ձեռք բերել Վիելվի վաճառասրահներից։